Ողջույն սիրելիներս, ձեզ հետ Աննան է, և այսօր թեման նույնպես կապված է լինելու մեզ բոլորիս այդքան անհանգստացնող նիհարելու թեմայի հետ։ Ինչի մասին եմ ուզում խոսել այսօր։ Նիհարելու ժամանակ շատ կարևոր է իմանալ բոլոր այն մթերքները, որոնք կօգնեն կամ կխանգարեն մեզ այդ ճանապարհին։ Շատ հաճախ մեզնից շատերը, դատելով այն հարցերից, որ դուք տալիս եք ինձ, թե սոցցանցերում, թե YouTube-յան մեկնաբանություններում, ես կարող եմ հասկանալ մի բան, որ ձեզնից շատերը իսկապես պատկերացում չունեն, թե որ մթերքներն են իրականում նպաստում կամ ճիշտ հակառակը խանգարում նիհարելուն։ Դա է պատճառը, որ որոշեցի նկարել այսպիսի մի ուսուցողական, կարելի ասել, տեսանյութ, որտեղ կբացատրեմ ձեզ, թե որ մթերքները և ինչու կարելի կամ չի կարելի օգտագործել, եթե որոշել ենք նիհարել։ Ես էստեղ ինձ համար փոքրիկ հուշումներ եմ արել, որպեսզի ոչինչ չմոռանամ։ Եկեք սկսենք բոլոր այն մթերքներից, որոնք չի կարելի օգտագործել նիհարելու ընթացքում։ Եվ առաջին ու ամենակարևոր կետերից մեկը դա տապակած կարտոֆիլը կամ մեկ այլ որևէ մթերք տապակած վիճակում։ Ինչու չի կարելի, որովհետև բնականաբար տապակելու ժամանակ մենք օգտագործում ենք ձետ, իսկ բուսական ձետը բավականին հարուստ է կալորիաներով, և եթե մենք ուզում ենք նիհարել, ապա պետք է քաջ գիտակցենք, որ տապակած մթերքներ, կլինի դա միստե բանջարեղեն, օգտագործելու դեպքում մենք չենք կարող հասնել ցանկալի արդյունքին։ Երկրորդ կետը դա պիցան է, պիցայի մեջ ես ուզում եմ մտցնել նաև բուրգերներ, խաչապուրի և այլն, մի խոսքով այդ ամեն ինչը։ Դրանք նույնպես չեն կարելի մի պարզ պատճառով, որ բոլորը պատրաստված են ալյուրից և նաև միս, ինչ-որ տապակած, հա, և այլն այսպիսի մթերքներից, բնականաբար դրանք նույնպես խանգարելու են մեզ հեշտ և արդյունավետ նիհարելու գործում։ Հաջորդը դա հացաբուրգերենն է մեր շատ սիրելի, դրա մեջ եկեք մտցնենք նաև տորթերը, խմորեղենները, որոնք նույնպես կխանգարեն մեզ նիհարել, քանի որ շատ կալորիաներ են պարունակում և որևէ օգուտ տան մեզ այս հարցում չեն կարող։ Հաջորդը դա շոկոլադն է, որը նույնպես բոլորիս հայտնի է իր հարուստ կալորիաներով։ Շոկոլադից նույնպես պետք է հրաժարվենք, բայց եթե շատ ենք սիրում ու առանց նրա մեր կյանքը չենք պատկերացնում, գոնե պետք է փոխարինենք դառը շոկոլադով և աշխատենք օգտագործել օրվա առաջին կեսին, այն է մինչև ժամը 12-ը, ավելի ճիշտ կլինի ասել։ Հաջորդը՝ գազավորված ըմպելիքներ։ Ինձ թվում է, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ գազավորված ըմպելիքները նույնպես պարունակում են շատ մեծ քանակությամբ շաքար և բնականաբար ունեն բացասական ազդեցություն մեր օրգանիզմի վրա, ոչ միայն նիհարելու ուղղությամբ, այլև առհասարակ առողջությանը բավականին ոչ օգտակար են, կարելի այդպես ասել։ Հաջորդը՝ կարտոֆիլ։ Կարտոֆիլը իր մեջ պարունակում է օսլա, և կարտոֆիլին եկեք միացնենք նաև բրինձը, որը նույնպես պարունակում է օսլա, և դրանք նույնպես ունեն շատ կալորիաներ և չեն նպաստում գեղեցիկ հեշտ նիհարելուն։ Հաջորդը՝ մակարոնեղենն է, մակարոնեղենը նույնպես իրենից ենթադրում է ալյուրի հումք և բնականաբար նույնպես ունի շատ կալորիաներ, այնպես որ եթե շատ եք սիրում մակարոնեղեն, ապա աշխատեք օգտագործել գոնե ամիսը մեկ անգամ։ Հաջորդը դա ալկոհոլն է, ալկոհոլը նույնպես իր մեջ պարունակում է մեծ քանակությամբ կալորիաներ և նիհարելու ընթացքում խորուրդ չի տրվում, այնպես որ շատ զգույշ եղեք ալկոհոլի օգտագործման ժամանակ, եթե ուզում եք հեշտ և արագ նիհարել։ Հաջորդը դա յուղոտ միսն է, կլինի դա տավարի յուղոտ միս, թե խոզի յուղոտ միս, թե հավի յուղոտ միս, յուղոտ միսը բնականաբար շատ կալորիաներ է պարունակում, այնպես որ փորձում ենք դրանից նույնպես խուսափել։ Հաջորդը աղը, որը ես բազմից եմ ասել, որ դանդաղացնում է նյութափոխանակությունը, և ոչ միայն, աղի պատճառով նաև ջուրը դժվար դուրս գալիս մեր օրգանիզմից, իսկ ջուրը, ինչպես գիտենք, օգնում է նյութափոխանակության արագացմանն ու ակտիվացմանը, այնպես որ աշխատում ենք աղի օգտագործումը հասնել մինիմումի։ Եվ վերջին կետը դա շաքարն է, շաքարը վազը։ Աշխատեք, եթե սիրում եք թեյ խմել, սուրճ խմել կամ ինչ-որ կոմպոտներ թե կուստանական, աշխատեք դրանց մեծ շաքար չավելացնել, որովհետև շաքարը բնականաբար կալորիաների աղբյուր է և այն որևէ կերպ մեզ օգնել չի կարող։
Այսքանով ավարտեցինք չի կարելիների ցանկը, հիմա եկեք մի քիչ էլ անդրադառնանք կարելիներին, այն մթերքները, որոնք կարելի է եւ պարտադիր է օգտագործել, եթե մենք ուզում ենք նիհարել։ Բոլոր նրանք, ովքեր հետևում են ինձ, իմ ալիքին, իմ Instagram-ին, գիտեն, որ ես միշտ խորհուրդ եմ տալիս օրը սկսել նախաճաշով, իսկ նախաճաշը ինձ մոտ 90% դեպքերում դա ավսյանկան է կամ մարդիկ հաճախ ասում են գերկուլես, որովհետեւ այն ոչ միայն բանակում է շատ օգտակար նյութեր, այլև օգնում է ավելի արագ ու հեշտ նիհարելուն։ Այնպես որ սկսեք ձեր օրը նախաճաշով, ավսյանկան կարող եք պատրաստել տարբեր ձևերով, սկսած պանրով, ինչ-որ հետաքրքիր տեսք հաղորդելուն, վերջացրած մինչև բանջարեղեններին։ Այնպես որ դուք ազատ եք այդ հարցում, կարող եք ստեղծագործել ինչպես որ կամենաք։ Հաջորդ կետը դա ջուրն է, ես ջուրը մտցրել եմ մթերքների ցանկում, թեպետ այդ մթերք չի բնականաբար, բայց նույնպես ամենակարևոր բաղադրիչներից է, եթե ուզում ենք նիհարել և նիհարենք արդյունավետ, որովհետև ջուրը մեր օրգանիզմի հիմնական մասն է կազմում և ջուրն է, որ օգնում է ակտիվացնել մեր նյութափոխանակությունը։ Այնպես որ օրական մինիմում 2 լիտր, 1.5-ից 2 լիտր, եթե դժվարանում եք խմել, կարող եք սկսել քչից, բայց անպայման ջուր մտցրեք ձեր ռացիոն, որովհետև առանց ջրի ոչ միայն չեք կարողանա նիհարել, այլև ձեր մաշկը շատ պրոբլեմատիկ կլինի, որովհետև իմ օրինակով ասեմ, տոնորերին, երբ ես ջուր չէի խմում և օգտագործում էի բավականին ոչ առողջ սնունդ, իմ դեմքի մաշկը անհամեմատ ավելի վատ տեսք ուներ, քան հիմա, որ արդեն քիչ-քիչ նորից վերադարձել եմ իմ սովորական կենսակերպին։ Հաջորդը դա ձուն է, որը նույնպես սպիտակուցների աղբյուր է, իհարկե խորհուրդ է տրվում շատ հաճախ ձվի դեղնուցը չօգտագործել, միայն սպիտակուցն օգտագործել, սակայն ես ինքս օգտագործում եմ դեղնուցը և մեկ անգամյա սնունդի համար ես 1 ձու եմ օգտագործում, որը ոչ մի վնաս չի կարող տալ մեր տեսքին, այնպես որ կարող եք նաև դեղնուցն տալ, բայց անպայման պետք է օգտագործել։ Եկեք անցնենք հաջորդին, հաջորդն ինձ մոտ գալիս են բանջարեղենները, բնականաբար, ինչ առողջ ապրելակերպ առանց բանջարեղենի, շատ օգտագործեք բանջարեղեններ, իհարկե կարտոֆիլը դրանց մեջից հանում ենք, օգտագործեք շատ, պատրաստեք զանազան ուտեստներ, ինչպես նաև աղցաններ, դրանք շատ օգտակար են ու պարտադիր են, եթե ուզում ենք առողջ նիհարել։ Հաջորդը գալիս է արդեն մրգերը, մրգեր նույնպես անպայման պետք է ամեն օր օգտագործենք, դրանք շատ կարևոր են, դրանք շատ օգտակար են, սահմանափակում ենք բանանի օգտագործումը, որովհետև նա կալորիաներով հարուստ է, կարող ենք ավելացնել ցիտրուսային մրգերի օգտագործումը և այդ թվում նաև կիվին, որովհետև դրանք ավելի օգնում են նիհարելուն, հատկապես թուրինջը կամ գրեյպֆրուտը, ով ինչպես գիտի, դա օգնում է ճարպեր նայրելուն, այնպես որ մրգեր պետք է անպայման օգտագործենք։ Հաջորդ ինձ մոտ գալիս է ձուկը, ձուկ անպայման նույնպես պետք է օգտագործենք, սակայն պետք է ընտրենք այնպիսի ձուկ, որը քիչ քանակությամբ յուղ է պարունակում իր մեջ, որովհետև յուղը ձուկը նույնպես կարող է նպաստել գիրանալուն։ Ձուկ անպայման պետք է օգտագործենք, քանի որ այն հարուստ է բազմաթիվ օգտակար նյութերով։ Հաջորդը մեզ մոտ գալիս է տավարի միսը։ Տավարի միս չիկարիների բաժնում ես նշել էի, միայն յուղոտ վիճակումից տավարի փակկա միսը անպայման պետք է օգտագործենք, որովհետև նա նույնպես շատ օգտակար նյութեր է պարունակում անհրաժեշտ մեր օրգանիզմին։ Մյուսը հավի միսն է։ Հավի միս ընտրելիս պետք է գիտակցենք, որ հավի մարմնի ամենաանյուղ մասը դա նրա կրծքամիսն է, այնպես որ հավի միս օգտագործելուց նախապատվությունը պետք է տալ կրծքամսին։ Հաջորդը գալիս է մեզ մոտ կաթնամթերքը։ Կաթնամթերքը նույնպես անբաժանելի մասնիկ պետք է կազմի մեր ռացիոնի, եթե ուզում ենք նիհարել, սակայն պետք է քաջ գիտակցենք, որ կաթնամթերք ընտրելիս պիտի շատ ուրախ լինենք, որովհետև կաթնամթերքը կարող է լինել բավականին յուղ պարունակող և կարող է լինել յուղազերծ կամ քիչ յուղայնություն պարունակող, այնպես որ ուրախ եղեք և ընտրեք այն կաթնամթերքը, որը ունի ցածր յուղայնություն։ Հաջորդը և վերջինը մեզ մոտ գալիս է լոբազգիները, դրա մեջ մտնում են գրեչկան, դրա մեջ մտնում է ոսպը, լոբին, գարոխը, այնպես որ դուք ազատ եք այդ հարցում, նույնպես կարող եք իմպրովիզացիաներ անել, տարբեր համեղ ուտեստներ պատրաստել, դրանք նույնպես շատ կարևոր են ու պարտադիր են, եթե ուզում ենք ճիշտ ու առողջ նիհարել, իհարկե ցանկալի է դրանք օգտագործել մինչև ճաշի ժամը, երեկոյան ժամերին ավելի ցանկալի օգտագործել սպիտակուցներ։
Վիդեոն այսքանն էր, հուսամ ձեզ օգտակար եղա, հուսամ են ինֆորմացիան, որ տվեցի, ճիշտ կօգտագործեք, սա այն մեթոդն է, որով ես եմ նիհարել եւ այն փորձված է ինձ վրա։ Գուցե դիետոլոգները կամ գուցե մարդիկ, ովքեր մասնագիտացված են նիհարելու ոլորտում, ինչ որ հարցերում ինձ հետ չհամաձայնեն, բայց իմացեք, որ ես նիհարել եմ հենց այս մեթոդով, ես օգտագործել եմ հենց այն մթերքները, որոնք դեզ ասացի, եւ ինչպես դուք գիտեք, ես արդյունքի հասել եմ, կորցրել եմ 40 կիլոգրամ, իսկ դա նշանակում է, որ ես հանգիստ խղճով կարող եմ ես ամեն ինչը խորհուրդ տալ նաև ձեզ։ Մնացեք բարով և խաղաղությամբ։ Անպայման կհանդիպենք։